Քանի դիմում եք ստացել, ամենաշատ ինչ պատճառաբանությամբ են մերժում դիմումները եւ արդյոք կա վերջնաժամկետ։ Շնորհակալություն։ Վերջնաժամկետ սահմանված չէ, մենք փորձում ենք բոլոր շահառուներին, որոնք հետաքրքրված են եւ դեռ չան դիմել, սպասարկել։ Հատկապես հաշվի առնելով, որ ոլորտները ընդլայնում ենք, ապա կրկին սպասում ենք, որ նոր ալիքներ կլինեն դիմումների։ Այս պահին ունենք 1200-ից ավել դիմում, որից 350-ը մոտավորապես մերժվել են տարբեր պատճառներով։ Հիմնական առյուծի բաժինը ընկնում է ոլորտային անհամապատասխանության, այսինքն դիմում են այն կազմակերպությունները, որոնք ներկայացում են ոլորտները, որոնք ներգրավված չեն մեր ծրագրում։ Երկրորդը հաճախակիությամբ մերժման պատճառը լինում է հիմնականում պետեկամտների կոմիտեի պատասխանը հարկային բարվոք պատմության շուրջ, եւ երրորդը արդեն շրջանառության շուրջ, այսինքն դրանք շահառուներ են, որոնց շրջանառությունը եղել է կամ 24 միլիոնից ցածր, կամ 500 միլիոնից բարձր, ավելի հաճախ 24 միլիոնից ցածր։ Երկրորդ հարցը վերջնաժամկետիներ վերաբերում, այս պահին ունենք վերջնաժամկետ։ Չէ, վերջնաժամկետ չունենք։ Դիմողների քանի տոկոսի հայտերն են հաստատվում։ Հայաստանի Հանրապետությունում գրանցված ՓՄՑ-ների քանի տոկոսն է դիմել ծրագրերից օգտվելու համար։ Անցնենք մեծ վիճակագրությանը, հա, Հայաստանի Հանրապետությունում 18 թվականի դրությամբ ունենք մոտ 70,000 փոքրումիջին ձեռնարկություն, եթե դիմել են 1200-ը, երևի կարելի է հաշվել, թե քան տոկոսն է դիմել։ Այստեղ կարծում եմ, որ ավելի ճիշտ է մոտենալ ոլորտային, թե ոլորտի կազմակերպություններից քան տոկոսն է դիմել եւ ինչ նպատակներով են հիմնականում ծախսվելու այդ միջոցները, քանի որ ծրագիրը շատ թարմ է, կարելի է ասել, եւ ծախսային հոդվածներով մենք տեսնում ենք տեղեկատվությունը, կկարողանանք երևի թե 1-2 շաբաթից ունենալ բավական տեղեկատվություն, բավական շահառուներ, որ արդեն իսկ օգտվել են, ոչ միայն ստացել են, ահա, վարկային գումարներ, այլ նաեւ սկսել են ծախսել վարկային գումարներ, որպեսզի ծախսային ուղղվածություններով հասկանանք։ Իսկ երբ ասում է հարց է տրվում, թե քանիսն են մերժվում կամ քանիսն են ստանում, այդպիսի վիճակագրություն մենք ունենք փաստացի, թե փաստացի 1200-ից, ես արդեն նշեցի, 350-ը տարբեր պատճառներով մերժվել է։ Մի քանի շաբաթ, մեկ շաբաթ առաջ մերժվածների քանակը շատ ավելի մեծ էր, ինչը մեզ հանգեցրեց նրան, որ փոփոխություններ կատարենք միջոցառման շրջանակներում, եւ այդ մերժված դիմորդների մի մասը այսօր արդեն իսկ պայմանագրեր են կնքում, որովհետև փոփոխության արդյունքում դարձան մեր ծրագրի չափանիշների շրջանակում, հա, այն դիմորդները, որոնք կարող էին անցնել։ Չկա որևիցե այդպիսի սահմանափակում, որ այսքան տոկոսին կմերժենք, այսքանին կբավարարենք, ունենք ուղղակի չափանիշներ, բավարարելու դեպքում չափանիշներ, իրանք շատ հստակ են, եւ յուրաքանչյուր դեպքում հնարավոր է պարզապես ցույց տալ, թե որ չափանիշով չի բավարարել ընկերությունը, եւ հենց այդպես էլ պատասխանը գնում է ընկերությանը, այսինքն գնում է պատասխաննամակ, որտեղ հստակ նշվում է, թե որոշման որ կետի, որ չափանիշին, ինչ պատճառով չի համապատասխանել եւ մերժման հիմք ինչ է հանդիսացել, այսինքն այստեղ նույնիսկ բողոքարկման դեպքեր դեռ չեն ունեցել, չնայած բաց ենք եւ պատրաստ ենք, որովհետեւ հնարավոր են դեպքեր, երբ որ լրացուցիչ տեղեկատվությունը մեզ հնարավորություն կտա ավելի պարզ գնահատել, այնպես որ խնդրում եմ դիմեք եւ այն ինֆոգրաֆիկան, որը արդեն ցուցադրվեց, շուտով կտեսնեք մեր սոցիալական կայքերում եւս, եւ սա ուղղակի այն ինչ որ կարգում նկարագրված է եւ նկարագրված է պարզապես տեքստով, այստեղ կարող եք տեսնել որպես ընթացք, որպես process, որովհետեւ շատ դեպքերում մեկ ընթացքից մյուսը ինֆորմացիոն, այսպես ասած, պակաս է տեղի ունենում եւ շահառուն չգիտի ինքը սպասի, այն դեպքում երբ որ ինքը պետք է դեռ սպասի, որովհետեւ սահմանված ժամկետների մեջ գործառույթներ են տեղի ունենում, սկսում է անհանգստանալ կամ չգիտի պետք է քայլ անի թե ոչ։ Մենք իհարկե փորձում ենք կոմունիկացիան պահել մաքսիմալ պարզ, բայց այստեղ նաեւ գիտեք ինչպես կանխատեսել, ինչին պատրաստ լինել եւ գործառույթն ինչպես է իրականանալ։